Հարգելի գաղափարակից ընկերներ, իհարկե այսօր մենք հրավիրված ենք խորհրդարանական լսումների սահմանագծման և սահմանազատման խնդիրների վերաբերյալ հայտարարության նախագծի շուրջ, որը նախաձեռնել է Հայաստան խմբակցությունը, բայց ես ուզում եմ բոլորիս ուշադրություն հրավիրել նաև այն իրավիճակի վրա, որի հետևանքով մենք բազմաթիվ մարտահրավերների առաջ ենք կանգնած. Այն ինչի մասին, որ ես պատրաստվում եմ այսօր խոսել բովանդակային կառուցվածքային առումով ուղերձ փաստարկված իրողություն և ծրագիր է իր մեջ պարունակում։ Եվ առաջին հերթին ուղված եմ մեր հազարավոր հայրենակիցներին, Հայաստանում, Արցախում և Սփյուռքում, այն հայերին, ովքեր իրապես մտահոգված են երկրի օրասական այս իրավիճակով, ովքեր գիշեր ու զոր պայքարում են մեր պետականության փրկության համար, յուրաքանչյուրն իր ուժերի ներածին չափով, յուրաքանչյուրն իր ազգային արժանապատվության ընկալումների տիրույթում։ Հարգելի հայեր, մենք ազգով այսօր կանգնած ենք լինել չլինելու ճամփաբաժնին, ազգայինի ոչնչացումից մինչև անվտանգային լրջագույն մարտահրավերներ, որոնք չկանխվելու դեպքում կորցնելու ենք մեր պետականությունը և ազգովի կանգնելու ենք 21-րդ դարի նոր ցեղասպանության վտանգի առաջ։ Եվ այս իրավիճակում որն է մեր անելիքը։ Թույլ տանք դրածոների ձեռամբ մեր պետականության հաշվին, մեր ժողովրդին ցեղասպանելով թուրքերը գրավեն տարածաշրջանը, թե դուրս շպրտենք սրանց իշխանությունից, պայքարելով մեր գոյության, պետականության և խաղաղ ապրելու իրավունքի համար։ Մեկ առ մեկ անդրադառնամ այն գործիքակազմին և վարվող քաղաքականությանը, որի միջոցով այս իշխանությունը պետությունը կանգնեցրեց կործանման ճանապարհին։ 2018 թվականից սկսած սրանք սոցիալական հոգեբանության տեխնոլոգիաների և արեստավարժ պոպուլիզմի միջոցով թիրախային և ինտենսիվ սկսեցին հարվածել մեր անվտանգության և պետականության համար երկու կարևորագույն հարցերի՝ ազգային տիրույթին և երկրորդ հայկական պետության միջազգային ճանաչման գործընթացին։ Այս իշխանությունը հետևողականորեն Արցախի ինքնորոշման իրավունքը դուրս մղեց բանակցային գործընթացից, այն փոխարինելով Նիկոլի ձևակերպմամբ Ղարաբաղյան հակամարտություն տերմինով։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ հրաժարվեցին հայկական երկրորդ պետությունը ունենալու, ստեղծելու արդար իրավունքից, որը մենք ձեռք ենք բերել մեր ժողովրդի հազարավոր զավակների կյանքի գնով, իմ և հազարավոր իմ մարտական ընկերների ազատագրական պայքարով, և որի հետ իրենք ոչ մի կապ չունեն։ 90-ականների մեր հաղթանակով մենք բացեցինք Արցախի միջազգային ճանաչման գործընթացի ուղին։ Մեր նպատակներ ունենալ երկու հայկական պետություն այս տարածաշրջանում, հետևապես դոմինանտ դերակատարություն։ Իրական հարատև խաղաղության հիմնակարը այս տարածաշրջանում հայկական գործոնի դոմինանտությունն էր լինելու, որն էլ հենց անհանգստացնում էր այն արտաքին ուժերին, որոնց շահերին ուղղակիորեն հակասում էր մեր այս կոնցեպտը։ Եվ ահա իշխանության եկավ մեկը, ով տարիներ շարունակ հավատարիմ էր ազատագրված մեր հողերը անպետ տարածքներեն հայատյաց գաղափարին։ Հենց այդ մեկն էլ Նիկոլը, իր զրոյական կետով նա խաթարեց Արցախի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչման գործընթացը, և երկրորդ, տարածաշրջանում երկու հայկական պետություն դոմինանտ դերակատարություն և հարատև խաղաղություն կոնցեպտը փոխարինեց տարածաշրջանում երկու թուրքական պետություն դոմինանտ կարգավիճակ և հարատև պատերազմ կոնցեպտով։ Հիմա այս ամենից հետո ասեք ինձ, ինչ է խանգարելու Արցախի 75%-ը հանձնած, Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժած
Թուրքերի ճանապարհը չփակած երկու թուրքական պետություններին տարածաշրջանում գերիշխող դարձնելով զբաղված մանիպուլատորին, թուրքական շահին մատաղճանել նաև մեր Սյունիքը, այն Սյունիքը, որը իր աշխարհագրական դիրքով Հայաստանի համար դարեր շարունակ ոչ միայն ճանապարհային, այլև ռազմական և անվտանգային առումով հսկայական նշանակություն և դերակատարում է ունեցել և ունի։ Սյունիքը մեր անվտանգության բանալին է։ Հետևապես ակնհայտ է, որ այս հակահայ դրածոների թիրախում հիմա էլ Սյունիքն է։ Այսօր շատերն ինձ հարցնում են, սա արդեն ամեն ինչ հանձնել է, ինչ կարող եք փոխել, արդեն ուշ չէ, կարող ենք, ժողովուրդ ջան, հարգելիներս, արժանապատվություն, արժանապատվությունն ու պատվախնդրությունը և վերջապես մարդ լինելը, հայ լինելը վաղեմության ժամկետով չէ։ Ես վստահ եմ, որ օրը մենք հեռացնենք թուրքական շահին ծառայող այս դրածոներին իշխանությունից և ձևավորենք ազգային իշխանություն, մենք շտկելու ենք մեր մեջքը, բանակցային գործընթաց ենք վերադարձնելու Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի և միջազգային ճանաչման առաջնահերթությունը, տեր կանգնելով մեր արդարին իրավունքներին, մենք կայացնելու ենք մեր պետության անվտանգային միջավայրը և մեզ հետ հաշվի են նստելու որպես պետականության պահող պատվախնդիր ազգ։ Իրական և հարատև խաղաղություն տարածաշրջանում կարող է ապահովել հայկականության դոմինանտ գործոնը, հայ քրիստոնյան և ոչ երբեք ցեղասպան ագրեսորը։ Խաղաղություն ենք ուզում, ուրեմն տեր կանգնենք մեր արդար իրավունքներին, արժանապատվությանը և ազգովի պահանջենք այս տարածաշրջանում թուրքական գերակայության երաշխավոր Նիկոլ Փաշինյանը և նրա կառավարության հրաժարականը։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, մեկ ժամ